Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալ եմ շատ, հարգելի պարոն վարչապետ, սիրելի Կիրիակոս, սա իսկապես կարևոր այց է մեզ համար քննարկելու Հայաստան-Հունաստան երկու մոռակարգի հարցերը, ինչպես նաև Եվրամիության հետ Հայաստանի հարաբերությունների հետագա խորացման հարցերը, բայց նախ ես էլ ուզում եմ ընդգծել իմ հարգանքների հավաստիքը և հարգանքների տուրքը Հունաստանում հայ համայնքին և նաև Հայաստանի հունական համայնքին, որովհետև Հայաստանում նույնպես մենք ունենք տեսանելի հունական համայնք, որը շատ կարևոր դեր ունի մեր երկրի, մեր պետության կյանքում, տնտեսության մեջ, հանրային կյանքում, և սա կարծում եմ արտահայտությունն այն խորը պատմական կապերի, որ մեր երկրները, մեր ժողովուրդները իրար հետ ունեն։ Իհարկե նաև պիտի ընդգծեմ հաճույքով, որ մեր միջպետական կապերը նույնպես բավական լավ տեմպերով զարգանում են, և այսօրվա այցի արդյունքներով մենք իհարկե նոր խթան կտանք մեր երկում հարաբերություններին տնտեսության ոլորտում, մշակույթի ոլորտում, կրթության ոլորտում, իհարկե նշեցիք նաև անվտանգության ոլորտում, պաշտպանության ոլորտում մենք ունենք համագործակցության բավականին երկար պատմություն, և համոզված եմ, որ այդ մեր համագործակցությունը ավելի արդյունավետ կդառնա։ Ուզում եմ ընդգծել, որ մեր հարաբերություններում ամենևին էլ երկրորդական դեր չի կատարում այն, որ մենք երկու երկրները առանցքային նշանակություն են տալիս բարեփոխումներին ընդհանրապես և ժողովրդավարական բարեփոխումներին մասնավորապես, և սա շատ կարևոր արժեքային հենք է ստեղծում մեր հարաբերությունների զարգացման համար, ոչ միայն Հունաստանի, այլև Եվրամիության հետ ընդհանրապես։ Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել Հունաստանին Եվրամիության հետ մեր հարաբերությունների զարգացմանը աջակցելու և հետագա աջակցության պատրաստակամության համար։ Տեղյակ եք, որ Եվրամիությունը Հայաստանի ժողովրդավարական բարեփոխումների օրակարգի հիմնական գործընկերն է, հիմնական գործընկերներից է, և այս համատեքստում մեր համագործակցությունը արդեն իսկ ցույց է տվել իր արդյունքները, և համոզված եմ առաջիկայում ավելի տեսանելի արդյունքներ կլինեն։ Ուզում եմ ընդգծել նաև Հունաստանի մասնակցությունը Հայաստանում Եվրամիության քաղաքացիական առաքելությանը, որ դիտարկում է Ադրբեջանի հետ Հայաստանի հանրապետության սահմանը, և Հունաստանի մասնակցությունը այստեղ շատ գնահատելի է և կարևոր։ Իհարկե քննարկեցինք նաև մեր տարածաշրջանային իրավիճակը, հատուկ անդրադարձ ունեցանք էթնիկ զտումների արդյունքում Լեռնային Ղարաբաղից տեղահանված ավելի քան 100,000 հայերի հումանիտար կարիքների բավարարման գործընթացին։ Ես վարչապետին պատմեցի այն միջոցները, որ մենք արդեն իսկ հասցրել ենք իրականացնել, բայց նաև ասացի, որ մենք այժմ երկարաժամկետ ծրագրերի մասին որոշումներ կայացնելու փուլում ենք, և նաև կարևոր է, որ եթե մեր հայրենակիցները Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրատեսական հնարավորություն չունենան, մեր քաղաքականությունն է ամեն ինչ անել, որ նրանք մնան Հայաստանի Հանրապետությունում, և այսօր մենք նաև քննարկեցինք այս իրավիճակի հետ կապված հարցեր։ Իհարկե տարածաշրջանային իրավիճակը, միջազգային իրավիճակը մեր քննարկումների կարևոր թեմաներից մեկն էր։ Ես վարչապետ Միցոտակեսին պատմեցի Ադրբեջանի հետ խաղաղության հասնելու ուղղությամբ գործադրվող մեր ջանքերի մասին, պատմեցի նաև առկա խնդիրների մասին, և ուր ենք մենք հասել, և ինչ խնդիրներ կան հետագա առաջընթացը ապահովելու համար։ Իհարկե տեղյակ եք, որ առաջիկայում սպասվում է արտաքին գործերի նախարարների, Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների հերթական հանդիպումը, և պետք է հույս ունենանք, որ այդ հանդիպման ընթացքում հնարավոր կլինի առաջընթաց արձանագրել։
երկկողմ հարաբերությունների մեր իրականում բազմաշերտ են եւ մենք ուրախությամբ ենք արձանագրում, որ ինչպես Հայաստանում, այնպես էլ Հունաստանում բավականին լավ տնտեսական աճ եւ տնտեսական դինամիկա կա եւ սա լավ հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք քայլեր ձեռնարկել մեր երկկողմ տնտեսական հարաբերությունները խորացնելու եւ նրանց մասշտաբները մեծացնելու, փոխելու։ Ցավոք սրտի, հեճուկս մեր ջերմ բարեկամական քաղաքական հարաբերությունների երկկողմ առևտուրը առանձնապես տպավորիչ չէ եւ մենք իհարկե սա պետք է լինի մեր կառավարությունների օրակարգի հարցերից մեկը եւ հույս ունեմ, որ առաջիկայում մենք միջկառավարական համագործակցության հանձնաժողովի նիստ կհրավիրենք, այդպիսի նախնական ընկալում կա, որ ամառը այնտեղի կունենա Երևանում, եւ մենք հնարավորություն կունենանք այդ խնդիրները ավելի ընդարձակ քննարկել եւ ավելի կոնկրետության մեջ քննարկել։ Պարոն վարչապետ, եւս մեկ անգամ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ջերմ ընդունելության համար եւ անկեղծ խոսակցության։ Thank you very much. So, I guess we can continue our discussion.